Մանուկյան Production-ը և Գյումրու Jazz Ակումբը ներկայացնում են։ Jazz և Գյումրի նախագծի 4-րդ համերգը Լևոն Մալխասյան և Մալխաս Jazz Band։ Սա թվով 4-րդ, սակայն ըստ էության նոր համերգաշրջանի առաջին համերգն էր։ Համերգաշարի երկար սպասված հյուրերը՝ Լևոն Մալխասյանը, Արամոն և Նիկողայոս Վարդանյանը, արդեն ձևավորված ավանդույթի համաձայն նախ այցելում են Գյումրիի Jazz Ակումբ։ Լևոն Մալխասյանը երկրորդ անգամ էր ակումբում ու չի թաքցնում իր յուրատուկ վերաբերմունքը արված գործերի նկատմամբ։ Դատարկ ձեռքով չէր եկել, բերելով իր հետ ձայնասկավարակների լավագույն հավաքածու, միաժամանակ հուսալով, որ Գյումրիի Jazz Ակումբը շուտով կունենա իր մշտական երաժիշտները։ Մինչ այդ, հայկական ջազի կենթանի լեգենդը խոստանում է աջակցել ակումբին հնարավորությունների սահմաններում։ Շատ լուրջ գործ է կարել, ինչի համար ես ձեզ շնորհավորում եմ։ Լուրջ գործը ես համարում եմ այդ սերիայի համերգները, որը դուք նախատեսել եք և անում եք, Վահակ Հայրապետյան, Չիկոնդ, Ֆրենց, հիմա ես, սա շշմելու պրոյեկտ է և ես ասեցին, որ Մկոյին, որ ես պատրաստ եմ բոլոր այն խմբերը, որոնք ներգրված են և աշխատում են Մալխաս Jazz Club-ում ինձ մոտ, իսկ դրանք բավական հետաքրքիր խմբեր են, վակալով, էթնոյով և այլ, տարբեր ջազային ոճերի խմբեր են, ես բոլորին պատրաստ եմ ուղարկեմ այստեղ։ Լևոն Մալխասյանը փաստում է, նախորդ այցելությունից հետո հսկայական աշխատանք է կատարվել, ինչպես ակումբում, Jazz և Գյումրի նախագծի շրջանակներում, այնպես էլ դրանցից դուրս։ Վերջինս նաև ուրախալի առիթ էր ջազմենների համար։ Խոսքը վերաբերում է Jazz Info ամսաթերթի Անդրանիկ համարին։ Պարզվում է, ոչ միայն Լևոն Մալխասյանի վաղեմի ցանկությունն է եղել ունենալ ջազ պարբերական։ Да, я сам журналист, да, это моя мечта. Газета, собственное печатное издание, это очень-очень большая вещь, потому что она показывает, что есть интерес, есть желание что-то показать, есть желание продемонстрировать, есть о чем писать, да, и это некий показатель того интереса, той активности, которая существует. Да? Ну вот я к своему стыду должен сказать, что за много-много, очень много лет, варясь в этом ереванском джазовом обществе, общаясь со всеми, и с музыкантами, и с продюсерами, так мы и не смогли сделать ничего, никакого печатного издания. Терте, пилотный Амара Вортеса, Арачи, да, Аранзин. Շնորհավորանքի բանա, ինձ անընդհատ ասում են ինչի, դուք չունեք թերթ ձեր Jazz Ակումբում, բայց ես շատ ուրախ եմ, որ Գյումրիում դուրս եկավ առաջի ջազ թերթը, որը կտանեմ հետս և սա երևի թե դառնա ավել ստիմուլ նրա համար, որ ես վերջապես մի թերթ կամ ժողովածու մի բան սկսենք արտադրել։ Եվ շատ ուրախացա նաև ամսագրի համար Jazz Info-ի, անկեղծ ասեմ Երևանում չկա, լուրջ եմ ասում, բրավո, բրավո, որ այդ նորությունները, անկախ նրանից մեկը սիրում ա, թե չի սիրում, ինքը կբացի թերթը և կկարտը, արա ասի ես, որ այսքան բան կրում են, մա հետաքրքիր է, ոնց գնաց, հիմա կոմպյուտերային 21-րդ դարը, ինտերնետային աշխարհը, ասում եմ մտ մտնեմ, և կարող ես թերթի ինչ-որ բան առում, ու իրան գրավի, այդ պատանի երաժիշտին ասի, չէ, ես ուզում եմ սա փորձեմ, ուզում եմ որտեղ գնամ, ինչ անեմ, ոնց անեմ, և դա ներշնչան կար։ Այն, որ ջազասեր հասարակության, ինչպես նաև երաժիշտների ցանկությունը հաջողվել է իրագործել Գյումրիում, միայն ուրախանալու առիթ է, վստահեցնում է 60-ականների հայաստանյան ջազի հիմնադիրը։ Խոսելով հայաստանյան ջազի խնդիրների մասին, առաջինը նշվում է երաժշտության այս բարձ ժանրի ճիշտ և հետևողական ներկայացումը, մատուցումը պոտենցիալ լսարանին։
Սա է Լևոն Մալխասյանի ճիշտ ճանապարհը, որը դանդաղ, բայց հաստատուն քայլերով ջազին է վերադարձնում իր երբեմնի լսարանը։ Ջազի և Գյումրի նախագծի շնորհիվ այս տարի մայրաքաղաքի ջազային խոշոր իրադարձությունները չեն շրջանցի նաև Գյումրին։ Խոսքը համահայկական միջազգային ջազ փառատոնի մասին է, որը տեղի կունենա այս տարվա աշնանը։ Գայությունը Գյումրիում կլինի պարտադիր։ Եվ ես հիմիկվանից արդեն հետները պայմանավորվելուց եսի նկատի ունեմ իրենց ռայդերը, կոնտրակտը և այլևել, անպայման նշում եմ Գյումրի քաղաքը, որ պտի նրանք այցելեն։ Ես ի նկատի ունեմ են լավագույն մեր հայ ջազմեններին, որոնք դրսերում են, պարզվեց, որ Կանադայից միջև Մակեդոնիա հայ ջազմեն ունենք։ Ըստ ջազի գիտակների, նախագիծը յուրահատուկ է նաև իր ձևաչափով։ Ջազ երաժշտություն դահլիճում, այլ ոչ թե ակումբում։ Որքան էլ կարևոր ենք մտերմիկ մթնոլորտում այս երաժշտությունը վայելելու փաստը, չենք կարող անտեսել նաև այն, որ դահլիճում ունկնդիրն ավելի մեծ ուշադրություն է կենտրոնացնում հենց զուտ երաժշտության վրա, մինչդեռ ակումբում կարևորվում է մթնոլորտը։ Սա ուշագրավ է հատկապես այն տեսանկյունից, որ ջազն այսօր ունի ճիշտ ունկնդրի կարիք, ով երաժշտության այս ժանրը ընդունում է ոչ թե որպես նորաձևության հերթական տար, այլ գնահատում և հասկանում է այն, ինչ ունակ է տալու երաժիշտը։ Музыка, которая звучит в клубе ежевечерняя, да? Это, конечно, очень хорошо, это очень интересно, но там в этом случае есть опасность некого нивелирования восприятия музыки. Люди приходят, кто-то слушает внимательно, кто-то хочет слушать внимательно, но ему не дает возможность слушать тот человек, который рядом кушает, пьет, ходят официанты. Это понятно, это обстановка джаз-клуба, но должна быть возможность у людей вот раз в месяц, скажем, иметь возможность прийти и внимательно послушать программу, созданную специально для этого концерта хорошими музыкантами, которые знают, что их внимательно слушают, да. Անվիճելի է, որ այս երաժշտարվեստը ունի փոքր լսարան և այս պարագայում առավել ևս կարևորվում է ճիշտ ունկնդիր ունենալու փաստը։ Բավական չէ սիրել այս երաժշտությունը, այն անհրաժեշտ է կարողանալ հասկանալ և ընկալել։ Ջազի և Գյումրի նախագիծը ի տարբերություն այլ համերգների պարբերական բնույթ է կրում, որն ավելի է բարձրացնում վերջինիս կարևորությունը։ Ես ողջունում եմ, որտեղ այստեղից շահ չկա, այստեղ հոգի է և սեր է և մաքուր և ազնիվ երաժշտությունն ատիրում, մարդկային ճիշտ փոխհարաբերություններն են, այսինքն արժեքների մասին է խոսքը, ես դա ողջունում եմ, հիանալի է և ես պատրաստ եմ միշտ սատար լինել։ Տոմսերը, ինչպես նախագծի նախորդ համերգների ժամանակ, դեռ օրեր առաջ սպառվել էին։ Սա արդեն հաստատված օրինաչափություն է ու ինչ որտեղ բնականոն ընթացք։ Մյուս կողմից էլ Լևոն Մալխասյանի արվեստին կենթանի կատարմամբ ունկնդրելուն մեծ ոգևորությամբ սպասում են, ասել է թե բոլորը, անկախ երաժշտական նախասիրություններից։ Հայկական ջազի նշանավոր դեմքերից Լևոն Մալխասյանի մասին կարելի է խոսել անվերջ, սակայն ամենատիպիկ բնութագիրը կարելի է համարել Հենրիկ Իգիթյանի բնորոշումը. Լևոն Մալխասյանը, ինչպես Մինասը գեղանկարչության մեջ, Փարաջանովը կինոմետոգրաֆում, իսկ Սերգեյ Դովլաթովը գրականության մեջ։ Դժվար է ներկայացնել մի մարդու, ով մի ամբողջ պատմություն է ամփոփում իր կենսագրության մեջ։ Այստեղ է, որ բառերը կորցնում են իրենց արժեքը, լրում ես ու պարզապես վայելում իսկական հայկական ջազը։ Իսկ դա ավելին է, քան պարզապես երաժշտությունը, և բնականաբար ավելի հարազատ, քան պարզապես ջազը։ Հանդիսատեսը գոհ է և ոգևորված, նշանակում է համերգը հաջողված։ Առաջի անգամն է, որ ես ունկնդրեցի ջազ երաժշտությունը, ավելի շատ ես ժողովրդական երգի պարի սիրահարեմ, սակայն պատկերացրեք, ինձ դուր եկավ, քանի որ նվագակցում եմ մի այնպիսի մեծություն, ինչպես Լևոն Մալխասյանն է, որը ինչքան գիտեմ Հայաստանում նա է ջազի հիմնադիրը,
Շատ տպավորված եմ այսօրվա համերգից, արդեն երրորդ համերգն է, ինչ ներկա եմ գտնվում ջազ պրոյեկտներին, շատ ուրախ եմ, որ համերգի գլխավոր պրոդյուսեր նախագծի հեղինակ Մկրտիչ Մանուկյանը հնարավորություն ընձեռեց գյումրեցի հանդիսատեսին, ջազասեր հանդիսատեսին այս համերգներին մասնակցելու, և այսօրվա համերգից հատկապես շատ տպավորված եմ դուրս եկել, որովհետև կարծում եմ, որ պարոն Մալխասյանը, Լևոն Մալխասյանը ինքն իրենով մեր ջազ պատմության մեջ երևույթ է ներկայացնում։ Շատ տպավորված եմ, ըստ իս ամեն Գյումրեցու համար մեծ պատիվ է ներկա գտնվել նման տաղանդավորագույն մարդու համերգին, մեծ պատիվ է քաղաքի համար հյուրընկալել նման մեծանուն արվեստագետի։ Երբ ասում են ջազ, հասկանում ենք Լևոն Մալխասյան։ Բոլորիս եմ ուզում շնորհավորել նոր համերգաշրջանի առաջի համերգի կապակցությամբ, շատ լավ համերգ էր, չէր կարողվատ լիներ, որովհետև Հայաստանում ջազի հիմնադիրներից մեկն էր Գյումրիում, Լևոն Մալխասյան, պրոյեկտը արդեն իր տեղը գտել է Հայաստանում, տեղյակ են երևի թե բոլոր ջազի սիրահարները, թե ջազով զբաղվողները, պրոպագանդողները, և ես կուզենայի, որ մի փոքր աջակցություն, պետական աջակցություն լիներ այս պրոյեկտին, որ մենք կարողանայինք ավելի պրոֆեսիոնալ ձևի կազմակերպենք։ Այս տարվա նոյեմբերին Ջազ և Գյումրի նախագիծը կամփոփի իր գործունեության 1 տարին։ Սպասվում է մեծ գալա համերգ նախագծի մասնակից բոլոր խմբերի մասնակցությամբ։ Այս ամենին զուգահեռ չբացահայտելով մանրամասներ, պատասխանատուները խոստանում են նաև այլանակնկալներ։ Մինչ այդ Ջազ և Գյումրի նախագիծը իր հավատարիմ ունկնդիրներին ընձեռեց ևս մեկ բացառիկ հնարավորություն՝ ջազային հերթական անմոռաց երեկոն, հատուկ միայն իրական արվեստի գնահատողների համար։